Այսօր կլրանար Հայաստանի ազգային հերոս, սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան 67-ամյակը։ Հայաստանի նորագույն պատմության ամենազորեղ ու ազդեցիկ առաջնորդներից մեկը։ Մարդ, որի անունը շատերի համար նույնացվում է հաղթանակի, բանակի և պետականության գաղափարների հետ։ 1990-ականների ծանր տարիներին հենց Վազգեն Սարգսյանն էր կանգնած հայկական բանակի ստեղծման ակունքներում, ձևավորելով մի ուժ, որը կարողացավ պաշտպանել Հայաստանը և ապահովել հաղթանակը Արցախյան առաջին պատերազմում։ Նրա համար բանակը պարզապես կառույց չէր, այլ պետության ողնաշարը և ժողովրդի անվտանգության երաշխիքը։ Սպարապետը հայտնի էր իր ուղիղ, կոշտ և անզիջում խոսքերով։ Նա հաճախ էր հիշեցնում, որ անկախությունը նվեր չէ, այլ պայքարի ու պատասխանատվության արդյունք։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ոճրագործության ժամանակ սպարապետ Վազգեն Սարգսյանը սպանվեց Հայաստանի Ազգային ժողովի դահլիճում, թողնելով ծանր բաց Հայաստանի քաղաքական և պետական կյանքում։ Տարիներ անց էլ նրա խոսքերն ու քաղաքական ժառանգությունը շարունակում են մնալ հայաստանյան քաղաքական և հասարակական քննարկումների կենտրոնում, իսկ շատերի համար սպարապետի կերպարը շարունակում է մնալ ուժեղ պետության, ամուր բանակի և ազգային արժանապատվության խորհրդանիշ։ Շնորհավոր ծնունդդ, սպարապետ։ Աննա Ավետիսյան, Գևորգ Մարտիրոսյան, Վեստի AM։